հաշտությունը 80 հոգեանի նախաձեռնությունն է, որպես նաև մեր շարժման երիտասարդական հարցերի հանձնաժողովի ղեկավար եւ հետո շարժման հարկերովակներ միացան իհարկե եւ կառավարությամբ կազմակերպել այսպիսի կարևոր կարծիքով եւ նշանակեցին խփող այս խորհրդաշարը եւ վարանդուսի հետ շնորհակալություն են վարանին, որ կազմակերպեց հնարավորություն, որպեսզի խորհրդաշարով անցնի այդ դահլիճում. Ասեմ նախ, որ մեր շարժումը կազմակերպում է ևս մի խորհրդաշարով ամսի 20-ին այստեղ այդ դահլիճում, որը վերաբերում է ռուսական խաղաղապահների դերակատարությանը այսօրվա վերջնորի ուրեմն այս իրավիճակի հետ կապված եւ գրավիզն է բոլորին մասնակցել այդ խորհրդաշարովին։ Ժամը 15-ին, ամսի 20-ին ժամը 15-ին։ Ժամը 15-ին։ Ուզում ասեմ, որ իհարկե շատ կարևոր դրույթներ հնչեցին եւ մեր հասարակության վերաբերյալ եւ քաղաքական գործընթացների, ինչպես են մեզ ունկանդել, այսպես սերերի փոխհարաբերությունները ալանդակե, դրա համար այսքան ֆեմինիստական կազմակերպություններ ստեղծվեցին, դրա համար ստեղծվեցին այսպես ուրեմն ՀԿ-ներ, որոնք փորձում են ալանդակե սերերի միջև հարմոնիկ, այսինքն հազարամյակներով ձևավորված, այսպես աշխատ, եւ ուրեմն հարմոնիկ ձևի զարգացող հարաբերությունները եւ այդ կանանց ազատությունը բան եւ այլ եւ այլ, այդ տերմինալոգիան շատ անգամ գրեհկացնելով եւ ուրեմն ազատությունը չի կարող լինել, ազատությունը երևի նպատակ, երևի նպատակը Աստծո ապրելն է եւ ձեպական երկրին ծառայելը։ Իսկ ազատությունը դա միջոցներից մեկն է դրա։ Բայց երբ որ դա գրեհկացնում ենք, ուրեմն ենք հասկանում, որ դա արվում է հատուկ։ Եվ երկրորդ հակահանդային գործիքը, որ կիրառում են մեր դեմ, դա սերունդների միջև հակասությունը։ Իսկան որդիներ հայրեր, իմ պատմություն ունեցող երկրի հիդը, բայց այն գրեհկացնել, հասցնել ուրեմն հակադրության, սերունդների միջև ունեցնել հակադրություն, դա նույնպես գործիք է, որ մեր դեմ օգտագործում։ Մեր Նահապետյանը շատ ճիշտ ասեց, որ պայքարը նոր չէ, պայքարը սկսվել է եւ ոչ միայն 13 թվականից, պայքարը սկսվել է սովետական միության փլուզման օրերից։ Այդ օրերից Հայաստան լցվեցին ավանդավորներ, լցվեցին ուրեմն այդ ՀԿ-ները, որոնք կարողանում են ասում ֆեմինիստություն, ԼԳԲՏ եւ այլ եւ այլ տարբեր ուրեմն լցվեցին ուրեմն արևմուտքի գործակալներ, ովքեր կարողացան եւ հանրային կյանքում զգալի դերակատարություն ունեցող մարդկանց իրենց ողանել եւ իրենց գործակալներին մտցնել պետական համակարգ եւ մտավորականության մեջ ներդրվել եւ այլ։ Այսինքն այսպես կոչված 5-րդ շարժումը ձևավորվեց այդ արևմտյան էմիսարների կողմից եւ դարձավ Հայաստանում շատ անգամ թելադրում։ Այդ մարդիկ կային բոլոր ուսակցություններում, կային քաղաքական իշխանության մեջ, անկախ նրանից, որ իշխանություններ, այդ մարդիկ կային հանրային կյանքում, մտավորականության մեջ, հանրակրթության մեջ եւ այլն։ Այո, այդ թվականներից սկսեցին նաև օրենսդրական պայքար, եւ ես այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էի, եւ Հայկը այդպես դրսից գիտի, ես ներսից գիտեմ, թե դա ինչ կատարի կռիվ էր եւ ինչպես էին Եդեմ ասում արևմուտքից միացան նահանգները, այդ ժամանակ միացան նահանգները միակ տերներ աշխարհի, եւ ուրեմն ինչպես էին իրենց ներկայացուցիչները եւ իրենց ներկայացուցիչների
դերս չներ Հայաստանում փորձում գրքներ ձեռքերը բոլորը եւ քուչտար օգնեն կարողանան զարգանալ հայացի, այսինքն մեզ զրկում են մեր անկախությունից իրական եւ շատ մասով է զրկեցի մեզ զրկում են մեր ինքնիշանությունը ինքնիշանությունը դա այն է որ դու արվում ես այնպես ինչպես ուզում ես եւ ոչ թե այնպես ինչպես ես ծերավում այս առումով իհարկե Հայաստանը կամաց կամաց զրկում է ինքնիշանությունից եւ անկախությունից, այն անկախությունից, որը մենք մեզ թվում էր, որ մենք ձեռք ենք բերել 90-ականների սկզբին։ Ասեմ, որ այն օրենքների մասին, որ խոսվեց, ես որպես պատգամավոր ոչ չեմ քվեարկել, որոշ դեպքերում ես մի հատ պատգամավորն էի, որ դեմ էի քվեարկում կամ ոչ էի քվեարկում։ Բայց կար ևս մի շատ կարևոր փաստաթուղթ, որը որ ես մի պատգամավորն էի, որ կողմ չեմ քվեարկել, դա Հայաստանի և Եվրամիության միջև համապարփակ համագործակցության մասին համաձայնագիրն իջներ, ես մի պատգամավորն էի, որ դրան կողմ չեմ քվեարկել։ Եվ այդ փաստաթուղթը նույնպես շատ վտանգավոր փաստաթուղթ էր, և այդ փաստաթուղթը այդ սյուներից ևս մեկն էր, և ուծ է շատ ավելի հաշուրսյուն, որովհետև ի վերջո այդ կեղտը, այդ ալիքը, այդ հեղերը դալիս է հենց Եվրամիությունից, իհարկե Եվրամիության տիկնուկում կա միասան նանդր, հասկանալի։ Պատահական չի, որ մի քանի օր առաջ միասան նանդրի նախագահը վավերացրեց միասեռականների ամուսնության մասին օրենքը միասան նանդրերում, և ասեց, որ երեխաները անկախ տարիքից պետք է իրավունք ունենան որոշեն դիսը։ Միացան հանդները դրսաց այսօրվա գավառախոսություն է, որը որ Եվրոպական Միությունը ուղղակի թելադրվում է և նրանք պարզապես ընդունում։ Նշեմ, որ հեշտ չի ընդհանրապես դիմակայել դրան, որովհետև օրինակ, որ ես քեզի դեմ քվեարկել այդ ամեն ինչին, ինձ Եվրամիությունում, Եվրոպայի խորհրդի խորհրդանանական վերահսկողը կոնկրետ իմ անունով ունեցավ բանաձև, որտեղ ինձ որակեցին որպես հոմոֆոբ, իմ անունով, այո, ես էլ եմ լրացել, բայց ես ունեմ այդպես անվանական բանաձև ԵԽԽԲ-ի իմ անունով, իսկ դա նշանակում է շատ, դա նշանակում է, որ ձեր թույլ չեն տալիս, որ դու մեկնես Եվրոպական Միությունում, դա չէ այդ երկրներ, դա նշանակում է, որ քեզ թրկվել եք, պարոն Բաբուզյան։ Ինչպես թրկվել եք Եվրոպական Միությունում։ Բոլոր դեպքերում ուզում ասեմ, որ կռիվը շատ դուրս էր, եւ դեմ ասում, այնպես չէ, որ կարող ես հեշտ վարկել դեմ կողմ քոս ուզածով։ Քեզ հետո, դրանից հետո գալիս են տնտեսական պատժամանք միջոցներ, քաղաքական պատժամանք միջոցներ, հասարակական պատժամանք միջոցներ, և ուրեմն բոլոր դեպքերում շատ կարևոր է, որ այո, մեզ հաջողվում է շատ բան փոխել նաև այն տեքստերում, թե ես դեմ էի քվեարկում կամ կողմ չէի քվեարկում, բայց այդ տեքստերում նույնպես շատ բան հաջողվում է փոխել, այո, դա այն պատճառով, որ ինչպես հիմա ասում են նախորդ իշխանության մեջ, ի դեպ սկսած նախագահից, շատ-շատ մարդիկ կիսում էին մեր մտավախությունները, որոնք մենք ներկայացնում ենք, կիսում էին։ Եվ եթե դա չլիներ այդպես, հասկանալի չէին փոխվի շատ կարևոր սկզբունքային կետեր, որոնք փոխվեցին սահմանադրության մեջ, այո։ Եվ այստեղ ասես, ամենակարևոր այդ ընտանիք հասկացողություն, որ փոխվեց։ Եվ փոխվեցին այն օրենքների մեջ, որոնց մասին մենք խոսում ենք։ Ես ուզում ասեմ, որ իրականում այսօր աշխարհը կիսվել է երկու մասի։ Եվ այն, ինչ որ մենք ասում ենք այս հակարժեքների համակարգը, որ մենք փաթաթում են, դա աշխարհի մի մասը համարում իրենց անձնական, այնպես ասած, արժեքները, իրենց հանրային արժեքները, և նրանք գնում են այդ ճանապարհով։ Եվ կա երկրորդ աշխարհ, որտեղ մարդիկ դրան դիմակայում են, դա Ռուսաստանն է և Գիտաշնակիցը։ Ռուսաստան և Գիտաշնակիցը։ Այսօր քաղաքակրթական կրկին, սա երկու քաղաքակրթություն կա այսօր,
տրանզիցիոնալ եւ հակաստվածային։ Հակաստվածային քաղաքակրթությունը մենք տեսնում ենք դա միացյալ նահանգներ եւ եվրամիություն եւ նրանց այսպես ասած կամակարտար մի քանի ուրեմն ռեժիմներ, ես չեմ ուզում ասել ժողովուրդներ, նաեւ Ուկրաինայի ռեժիմ, նաեւ կամակարտար ժողովուրդներ, իմ ասել այսպես է, Լեհաստանի լավ դիմանակ, Լեհաստանի ռեժիմը նրանց կամակարտարն է, բայց ժողովուրդը շատ անգամ փորձում է պահպանել տրադիցիոն արժեքներ։ Անգամ Ֆրանսիայում, այսպեսի երկրներում, որտեղ մենք արդեն տեսնում ենք, որ թայթայված է հասարակությունը եւ իմունիտետը կորցված է, անգամ այնտեղ կան այսպես ասած պահպանողական շարժում։ Բայց դրան գնալով թուլանում է, որտեղ վերջին տվյալներով, կարծեմ անցած տվյալներով, Անգլիայում արդեն քրիստոնեական ժողովուրդը փոքր ամասություն է։ Այդ իրենք ասել են այդ։ Ես հավանաբար անցել եմ ներկայացել եմ այդ փոքրամասնությունը քրիստոնեական ազգագրությունը փոքրամասնություն։ Այսինքն մենք ունենք երկու քաղաքակրթական կրիզ։ Երկու քաղաքակրթական կրիզ։ Մեկը դա այսպես ասած պարտներշիփ ավանդ Ռուսաստանը։ Եվ այս կրիզը այս Ուկրաինայի պատերազմը, եւ այս ամեն դա Ռուսաստանի բունտն է, այսպես ասած, հա՞։ Կա խոսք չէ, ռուսական բունտը, որը դժվար է գալ, բայց դա ռուսական բունտն է այսօրվա այս հերերի դեմ։ Սա ինքը աշխարհը քաղաքական կրիզ չի, սա քաղաքական պայքար չի, սա տեսակի քաղաքակրթության աստվածային դրույթների պահպանման կրիզ։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այսօր, երբ որ մարդիկ դուրս են գալիս Ռուսաստանի դեմ ինչ-որ բաներ անել, նրանք իրականում անցնում են այն սև մութ ուժերի կողմը։ Եվ փորձում են մեզ, երբ որ ասում են այն, չգիտեմ, մեզ այսքան փող կտա Ամերիկան, Ֆրանսիան, չգիտեմ, մեզ գովում է, սիրում է, չգիտեմ, պաչում է մեզ եւ այլն, երբ որ այդ բանը ասում են, մեզ իրականում տանում են այդ մթության մեջ։ Եվ այս Ստամբուլյան կոնվենցիան, եւ դրանից առաջ, դրանից հետո դրա համար հարգելներս, մենք պատահական չէ, մեր շարժումը անվանել ենք ուժեղ Հայաստան Ռուսաստանի, որովհետև մենք գտնում ենք, որ մեր քաղաքակրթական առումով, աշխարհահայացքային առումով, տեսակի առումով, մեր ապագան Ռուսաստանի, մենք ինքնուրույն ծավալս ենք, մենք չունենք այդ ուժը, որ դիմակայենք Ամերիկա, պլյուս Եվրոպա, պլյուս ինքը տարբեր տարախորա բաներ, հա, մենք իհարկե մենք այսօր Ռուսաստանը այդ ուժը անգամ վճռական այսպես ասած հաղթանակնանելու համար չունի, տեսնում եք ինչպեսի հարյունարի պայքարի մեջ են, քանվում են ռեսուրսները աշխարհ։ Այսինքն իհարկե զարգացիվ եւ ծավալ եւ ռեսուրսներով ազգը ինքնուրույն չի կարող դիմակայել դա։ Եվ այստեղ այն մեր տեսակետները, որ մենք ասում ենք, որ մեր քրկության ճանապարհը Ռուսաստանի հետ ամենասեր գործարկության եւ դաշնակցային հարաբերությունների մեջ է, ուղղակի հիմնավորվեց ձեր երկրներով, որի համար շնորհակալ եմ, շնորհակալություն այն, այսօր շատ հաճելի է։